Սիղնակշիր հարդուլի ոտնովիս ծարուբի մատ մի մար չանտարզե սաղբրով են։ Ագատիտ ալիաշուլի ամբովցրում ուբնիսրծ ունեբուլի դիորգի բերդիաշուլի մաստան մի վիդադա մոստխովա դայատ ովբինակ հարդուլի ոտնեմա։ Ձին աղդոր շամ տխովաշի դայմ ուկրորով մա սոպլիստ իսկուլիդան խորբուլի սադապ քույլիս փուղդոբաշի դահադանաշահուլեպտա։ Իդեպ էրթի օպոզիցիոների շալվա մոսիաշուլիս Դմիտրի Սիղնախիս մաժորիտարմա դեպուտատմա մասան ռամդեջերմե միերձավնա սայերթո նացնոբեբի դա մոստխովա միս ցոլս, ռոմելից արդակ արիս պրոյեկտչիա թավի դայենեբեբինա սարքմյանոբիստիս ձին աղդոր շամ տխովաշի օջախ սաքոնլիս դախոցվիտ դայեմուխնեն։ Դիորգի Բերդիաշուլի մեծխրի արխիս դադամգրպշումս պոլիցիաշի արդախտո թանամշոմլեբիտի ամբոմեն ռոմ մաս դադամծուարի օրպս կորպորացիովլի նոմերի դա մաստան դարկավշիրեպա շեուծլեպելիա։ Ուշին սաղամոտ չեն պանմովի դա ուրիս ուրիսրտունելուլի գիորգի Բերդիաշուլի դա միտ գամոդի մակպարտի դան դա անդեպի սայրտոտ մագա թավի թորե շենց է աղացեմի արիս մաբրալ է բեն Շանտաժ մոտիան չեն թան։